Ընդամենը 3 ամսվա ընթացքում քրեակատարողական հիմնարկներում մահվան 8 դեպք է գրանցվել, որից 4-ը ինքնասպանության։ 3-ի դեպքում ինքնասպանության գործիք է հանդիսացել Սավանը, մեկն իրականացվել է Ածելու Սայրի օգնությամբ։ Իրականում բավական աննախադեպ թիվ է, մանավանդ այս կարճ ժամանակահատվածում միայն հունվար ամսին 3 ինքնասպանություն, հիմա արդեն 4-րդ ինքնասպանությունն են գրանցում, եւ դա ինքնին համակարգային խնդիրների մասին է խոսում։ Ինքնասպանության հերթական գույժը 2 օր առաջ կրկին ստացվեց Արթիկ քրեակատարողական հիմնարկից, ինչպես Ֆակտոր TV-ին փոխանցեցին քրեակատարողական ծառայությունից, առավոտյան ժամը 09:05-ին իր խցում հայտնաբերվել էր 49-ամյա Ն.Ա.-ին, Սավանով կախված վիճակում, կողքին էլ նամակ, որի բովանդակությունն այդպես էլ չի հրապարակվում։ Թե որն է եղել կալանավորի նման ծայրահեղ քայլի դիմելու պատճառը եւ ինչ խնդիր է ունեցել նա հիմնարկում, այս պահին անորոշ է։ Նախաձեռնվել է քրեական վարույթ ինքնասպանության հասցնելու հոդվածի հատկանիշներով։ Անձի վրա տեղի են ունեցել որոշակի ճնշումներ քրեական ենթամշակույթի կողմից եւ անձը սկզբից իզոլացվել է, այսպես ասած իսկ գոյ է հայտարարվել, այնուհետեւ նաեւ մղվել է դեպի ինքնասպանություն։ Ընդամենը 3 ամսվա ընթացքում 8 դեպքն առնվազն մտահոգիչ ցուցանիշ է, եթե հաշվի առնենք, որ նախորդ ողջ տարվա ընթացքում գրանցված 12 մահվան դեպքերից որևէ մեկն ինքնասպանություն չի եղել։ Ցանկացած ինքնասպանության, ինքնավնասման կամ ինքնասպանության փորձի դեպք դա մեր համար ոնց որ լուրջ հետազոտության նյութ է հասկանալու համար, ի վերջո որն է, ինչն է դրա հիմքում ընկած, արդյոք հնարավոր էր դա կանխարգելել թե ոչ, որտեղ ենք մենք թերացել, որովհետև ազատությունից զրկված անձանց անվտանգությունը, առողջության պահպանումը եւ մյուս բոլոր գործընթացները մեր առաջնահերթություններն են, դա մեր գործի բովանդակությունն է, մենք ինքներս էլ շատ մտահոգված ենք։ Ըստ քրեակատարողական ծառայության ամփոփագրի 2024 թվականին գրանցված բոլոր դեպքերը եղել են կենսաբանական մահ, դրանցից 10 արձանագրվել են քաղաքացիական հիվանդանոցներում։ Շատ ուրախացել ենք, որ նախորդ տարի չունենք որևէ ինքնասպանության դեպք, մահերի թիվը կար, բայց այնուամենայնիվ այս տարին արդեն 3 ամսվա ընթացքում մենք բավական մեծ թվով ունենք մահվան դեպքեր, որը խնդրահարույց է մասնավորապես այն հանգամանքով պայմանավորված, որ դրանց մեծ մասը ինքնասպանություններ են։ Ինքնասպանությունների համար մշտապես խնդիր են քրեակատարողական հիմնարկներում եւ դրանց հետ աշխատանքը պահանջում է առանձնահատկություններ։ Փորձագետները մահվան դեպքերի առաջին պատճառներից մեկը համարում են առողջապահական ոլորտի թերացումները։ Եվ փակ պայմաններում բնական է, որ դրանք ավելի ցցուն են դառնում եւ բժշկական օգնությունը նաեւ շատ հույժ կարեւոր է լինում արագ կազմակերպել, ավելի ճկուն կազմակերպել, կարողանալ ահազանգերին նաեւ արձագանքել պատշաճ կերպով, տեղափոխել նաեւ քաղաքացիական հիվանդանոցներ, եթե դրա ցուցումը կա եւ այդ ցուցման տեսանկյունից եւս կարեւոր է թե ինչպես է բժիշկը եզրակացություն տալիս, ցուցում կա թե չկա, արագ տեղափոխման եւ այլն, եւ հիմնական բողոքները լինում են առողջության պատշաճ չհետևելու եւ ահազանգերին արագ չարձագանքելու վերաբերյալ։ Ինքնասպանության ռիսկի պարբերաբար գնահատման գործիքակազմ չունենք, ահազանգում են մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից։ Այն մեկ անգամ անձը գնահատվում է մուտքի ժամանակ եւ շատ դեպքերում առավել եւս դա երկարատև դատապարտման ժամանակահատվածում կարիք ունի պարբերաբար անցնելու այդ գործիքակազմը կամ երբ անձի մոտ որևէ ախտանիշ, որևէ ցուցանիշ հայտնվում եւ մտահոգիչ է այդ փուլում անցկացնելու այդ ռիսկի գնահատումը։ Նույնիսկ մեծ հիմնարկներում մենք ամենօրյա ռեժիմով հոգեբուժի հասանելիություն չունենք։ Ինչը էլի խնդիր է, որովհետեւ եթե որևէ ախտանիշ տեսնում ես, պետք է սպասես շաբաթվա X օրին, երբ հոգեբուժը կգա եւ կընդունի անձին, որը կարող է ճակատագրական լինել անձի համար։ Ողբերգական ելքով դեպքերի թիվն այս տարի մեկով ավելի կարող է լինել, եթե չլիներ Արմավիր քրեակատարողական հիմնարկի կալանավորի զգոնությունը։ Նա ժամանակին հասցրել էր կանխել Հարություն Մուրադյանի ինքնասպանության փորձը։ Մի պահ եկավ արդեն որ հասել էր, արդեն չունեի ուր կախվել էի։ Ընկեր ունեմ հետս լավ ընկեր ունեմ։ Ընկերս էր հետ բերել, ընդհանրապես արթնացա արդեն։
Մուրադյանն այդ ծայրահեղ քայլին դիմել էր, քանի որ արդեն մի քանի ամիս ուշադրություն էր փորձում հրավիրել իր գործով անարդարացի քննության վրա, սակայն ապարդյուն։ Իրական գործերի հետ մարդիկ ունեն անհամաձայնություն եւ հացադուլի, ինքնավնասման եւ արդեն իսկ նաեւ ինքնասպանության տեսքով մենք ունենում ենք նաեւ ընդվզումներ կապված քրեական գործերի հետ։ Մի քանի տարի առաջ ունեցել էինք նաեւ մահվան դեպք հացադուլից, որը կապված էր դարձյալ քրեական գործի անարդարացի քննության հետ։ Քրեակատարողական ծառայությունից պնդում են, ամեն անհրաժեշտն իրականացվում է դեպքերը կանխելու ուղղությամբ։ Մենք նաև ունենք հոգեբանական ծառայություններ, սոցիալական աշխատանք, փորձում ենք նաև հարազատների հետ կապը ապահովել, որովհետև երբեմն լինում է, որ ինքնասպանության դեպքի նախորդած ժամանակահատվածում պարզվում է, որ օրինակ անձը իր հարազատների, ընտանիքի անդամների հետ ունեցել է որոշակի միջանձնային հարաբերությունների հետ կապված խնդիրներ։ Մենք ակտիվ համագործակցել նաև մեր բժշկական անձնակազմի հետ, որպեսզի եթե օրինակ մենք պարզում ենք, որ անձ ունի հոգեկան առողջության խնդիրներ կամ ոչ միայն հոգեկան, այլ նաև ֆիզիկական, փորձում ենք իրենց հետ ինտենսիվ համագործակցել։ 2025 թվականի հունվարի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության 10 քրեակատարողական հիմնարկներում պահվում էր անազատության մեջ գտնվող 2686 անձ, ինչու է նրանցից 4-ը դիմել ամենածայրահեղ քայլին։ Պատասխանատուներն այս հարցի պատասխանը չունեն։